Gilmeshet, Kapnen Gorzin, Vorabreng, Motivunem Dashing. Երգչուհի Անուշ Պետրոսյանը, ով բնակություն է հաստատել ԱՄՆ-ում եւ հայտնի է որպես ռապբիսի թակուհի, օրերս անցած հարցազրույց տվել, որի ընթացքում նշել է, որ չի ճանաչում երգչուհի Նանային։ Ես չեմ ճանաչում իրեն, ես նրա երգերը չգիտեմ ու չեմ լսել։ Ես չեմ կնքել ռապբիսի թակուհի, ժողովուրդն է ասել, որ ես ռապբիսի թակուհին եմ, եւ ես ուրախ եմ, հոստովանել է Անուշը։ Այս ամենի մեջ զարմանալին թերևս այն, որ Անուշ Պետրոսյանը չի ճանաչում Նանային։ Նախանդ թե պարզապես արհամարանք, դժվար է ասել, թե Անուշին ինչն է ստիպել անել այնպիսի մի հայտարարություն, որին պարզապես անհնար է հավատալ։ Այն, որ Նանան արդեն բավական երկար ժամանակ է հայտնի է հայկական շոու բիզնեսում իր ռապիս երգերով, անհերքելի փաստ է, և վստահաբար դրա մասին տեղյակ է նաև Անուշը, այն երգչուհին, ով ի դեպ Հայաստանում հայտնի է որպես ռապիսի թագուհի։